Ցանկական Եվրատեսիլի մասին։ Այս երեկոն արենք ասի, թե ինչպես և ինչու այսքան սիրվեց նրա երգը։ Կլացրել էին հանդիսատեսի ձայնը, որպեսի եթերը մաքուր լինի, վոկալը մաքուր, դահլիճը բարձր, միաձայն երգում էին։ Մնացեք ներսում և կտեսնեք Գրիգոր Կոկչյանին, Նիկ Էգիբյանին և Նարեխ Ազարյանին։ Սա կլինի վերջին անգամը, և մենք էլ այսքան չեսնի չենք գտնվի, և կլինենք պոլիտոլոգ, այսպես ասած, պոլիտիկ։ Այո։ Ներսում լավ տրամադրությունը միշտ է, իսկ հիմա Ներսես Ավետիսյանը կստիպի բոլորին վազել գնդակի ետևից ու մի քիչ աղմկել։ Այսօր Armenia TV-ի եթերում